Panul Hor, Եվ Օրդու, Եվ Սուրբ Հոգու, Ամեն. Ձեր լիներ, թող օրհնյա լինի մեր Տերը, որ դարձյալ մենք Տիրոջ ներկայության մեջ ենք, դարձյալ մենք այս միաբանության մեջ ենք և շատ կարևոր այս օրերի մեջ անընդհատ միաբանվել է, ինչու համար, որովհետև սա Տիրոջ պատվերն է։ Եվ մենք այսօր համոզվում ենք, որ գնալով տեսնում ենք օրերը չարանում են, օրերը փոխվում են, և Աստծո հրամանը սա է, որ մեկտեղ հավաքվելը չթողնենք։ Պետք է մենք հասկանանք, որ Աստծո բոլոր պատվերները խոստում ունեն։ Օրինակ տեսեք, մենք շատ անգամ ասում ենք, Աստված ամեն չարիք բարիքի է փոխում։ Եվ այս խոսքը մենք կարանք վերցնենք, ամենքին ում պատահի ասենք, բայց այդպես չի։ Աստծո խոսքը շարնակում է, ամեն չարիք Աստված բարիքի է փոխում իրեն հավատացողների համար։ Ուրեմն, եթե ես ուզում եմ չարիքը բարիքի փոխվի, ես պետք է իմ հույսը, հավատը առաստված ճիշտ ուղղորդեմ, սիրելիներ, որ Աստծո օրենքը կատարվի իմ վրա, որ Աստծո խոստումը կատարվի իմ վրա։ Այսօր մի շատ կարևոր տեղից ենք ընթերցելու, որ ես պատերազմի օրերին և առհասարակ կարծես թե շատ քուր եղբայրներ են խոսում սրա մասին և շատ-շատ մարդիկ են մեջ բերում Աստվածաշնչյան այս հատվածը, կարդալու ենք Բ մնացորդած 7-րդ գլուխ 14-րդ համարը ասում է. Եթե իմ ժողովուրդը, որի վրա իմ անունն է դրված, զղջա, մեկ այլ թարգմանության մեջ ասում է խոնարհվի, զղջա կամ խոնարհվի, աղոթի և իմ երեսը փնտրի, ու հետ դառնա իր չար ճանապարհներից, ես էլ երկնքից կլսեմ, կներեմ նրանց և կբժշկեմ նրանց երկիրը, ամեն։ Ուրեմն շատ կարևոր է այս բանը սիրելիներ, որ մենք հիշենք, հիմա այստեղ Աստված հետաքրքիր բան ասում, ասում է, եթե իմ ժողովուրդը, որի վրա իմ անունն է դրված, մենք այս վերջերս նշեցինք անվանակոչության տոնը, չէ, մեր Տերու Փրկիչ Հիսուս Քրիստոսի, սիրելիներ, շատ կարևոր էր, Հիսուս Քրիստոս անունը երկնառակ անուն էր, և Մարիամի, երբ որ ասեց անունը Հիսուս կդնես, դա շատ մեծ բան էր, մեր ժամանակների մեջ այսօր անուններ են մարդկանց դնում, մի քիչ սխալ ենք դնում այս անունները շատ հաճախ, բայց այդ ժամանակ անունը ցույց էր տալի այդ մարդու էությունը, այդ ամեն ինչի էությունը, սիրելիներ։ Օրինակ տեսեք, Կին ուխտի մեջ, սիրելիներ, առաջին 5 գրքերը, մենք ինչ անուն ա դրած, գրած ա ծննդոց, տեսեք ինչ ա դրված անունը, ծննդոց, և երբ որ կարդում ենք, տեսնում ենք ամեն բանի ծնունդն ա, ելիցը, անունը դրված ա, ելից գիրք, և երբ որ կարդում ենք, տեսնում ենք Իսրայել ժողովրդի ելքը, և այսպես շարունակ, և սա շատ կարևոր էր այս անունը, սիրելիներ, և Տերը իր խոսքի մեջ ասում է, եթե իմ ժողովուրդը, որի վրա իմ անունն է դրված, տեսեք, եթե իմ այստեղ մենք հավատում ենք, որ մենք Աստծո ժողովուրդ ենք, ուրեմն մեր վրա Աստծո անունն է դրված, սիրելիներ, մենք կոչվում ենք քրիստոնյաներ, Աստված մեր մեջ, շատ կարևոր է այսին, և եթե մենք Աստծո զավակներ ենք, մենք ընդունում ենք դա, մենք հավատում ենք սրան, սիրելիներ, ուրեմն այդ անվան տակ պետք է մնանք, այդ անունը թույլ պետք է չտանք, որ մեզանից սկսած արատավորվի, սիրելիներ։ Տիրոջ խոսքը ինչ է ասում, և մեր ժողովրդի մեջ շատ է մտած այս բանը, ասում են, տեսեք, մենք առաջի ազգն ենք, որ քրիստոնեություն ընդունեցինք, Քրիստոսի անունը մեր վրա վերցրեցինք, այո, և սրա ապացույցն է, որ մեր հայրերը նահատակվեցին, հանուն այդ անվան, հանուն այդ հավատի և պահեցին, փոխանցեցին մեզ, բայց այսօրվա մեր վիճակը այն չի, ինչ որ առաջ էր, մենք տեսնում ենք, որ շատ-շատ ենք մենք հետ գնացել, շատ-շատ ենք ընկել, շատ-շատ ենք խոտորվել, քիչ հետո կտեսնենք, և շատ ենք մենք այս բանը ասում, և Իսրայելի մեջ այդ ժամանակ, երբ որ Աստված մինչև Մովսեսին հայտնվելը, ինչ էր, Աստված անուն չունի, սիրելիներ, ասում է, ես եմ որեմ, Մովսեսին, ասում է, գնամ, ասեմ, ով ա ինձ ուղարկել, ասում է, գնա, ասա, ես եմ որեմ, էությունը, գոյությունը, բայց մինչև այդ ասում ոնց էին ճանաչում մարդիկ, ասում էին Աբրահամի
Իսահակի Հակոբի Աստված, Չհետաքրքիրը, դա Աստծո անունն էր, մարդիկ նայում են, ասում են, «Էսի, այս ժողովուրդը Աբրահամի, Հակոբի, Իսահակի, Իսահակի, Հակոբի Աստծո ժողովուրդն է»։ Հետո Մովսեսին տրվեց, «Ես եմ, որ եմ», ասում է Գնահասը։ Հետո տեսնում ենք, որ Աստված Քրիստոսի միջոցով հայտնվեց մեզ։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը համբարձվելուց առաջ ինչ է ասում. «Գնացեք, մկրտեցեք հանուն հոր, որդու և Սուրբ Հոգու անունով»։ Այս բոլորը մեկ անուն է սիրելիներ։ Եվ այսօր մեր համար սա շատ կարևոր է, Աստված, քանի որ իր անունը դրել է մեր վրա, սիրելիներ, մենք պետք է այս անունը սրբությամբ պահենք, սրբությամբ։ Մանավանդ որպես քրիստոնյաներ, մենք պետք է այս անվան համար նաև պատրաստ լինենք նահատակությամբ, ոնց որ մեր հայրերը արեցին, սիրելիներ։ Ուրեմն ասում է, որի վրա իմ անունն է դրված, ասում է, «Զղջան, խոնարհվեմ», սիրելիներ։ Ինչ է նշանակում զղջալ, ինչ է նշանակում խոնարհվել։ Մենք այսօր որպես Աստծո ժողովուրդ կարիք ունենք այս բանի։ Եվ շատերը կան մտածում են, ասում են, մենք եթե հանկարծ խոնարհվենք, խոնարհությունը սա աղջիկների համար մի հոգեվիճակ, որ աղջիկներին ավելի մոտիկ։ Ոչ, խոնարհությունը և ազգի համար է, և անհատի համար է, կապ չունի տղա թե աղջիկ։ Եվ իրական խոնարհությունը, սիրելիներ, սա է, որ մենք Աստծո կամքն ենք ուզում ճանաչել ու կատարել։ Ասում է, Երանի այն ազգին, որի Տերը Աստվածը։ Եվ իրոք, եթե մենք ազգովի խոնարհվենք, սովորենք խոնարհվել, սովորենք զղջալ։ Մենք այսօր տեսանք, այս չարիքը մեր վրա եկավ, քիչ հետո մի վկայություն էլ կպատմեմ, մենք ազգովի չենք զղջում, սիրելիներ։ Այսօր որպես քրիստոնյաներ, տարին նոր է սկսել, ամեն մեկիս համար կարևոր է, որ մենք իրոք մեր մեղքերի համար զղջանք, փոշմանենք, չանենք այդ ճանապարհը, չգնանք, այդ մեղքերը չգործենք, ամեն մեկս մեր մեջից գիտենք, մեր սխալը որն է, ամեն մեկս մեր մեջից գիտենք։ Եվ իրոք մենք զղջանք, խոնարհվենք Աստծո առաջ, սիրելիներ։ Տիրոջ պատվերն է, եթե ուզում ենք մեր երկիրը բժշկվի, եթե ուզում ենք Աստված մեզ լսի, Աստված բաներ է ասում, որ անենք, դա ենք անդառնում։ Ուրեմն առաջինը ասում է, իմ անունով ժողովուրդը պետք է խոնարհվի և զղջա։ Այս շատ կարևոր է մեր համար, սիրելիներ։ Մենք երբ որ դարձի եկանք, մարդը երբ է հասկանում իրա մեղքը, երբ որ նախ գիտակցում է, որ այդ արածը մեղքը, գիտակցումից հետո պետք է մենք ինչ անենք, խոնարհվենք, զղջանք, փոշմանենք, որ այդ քայլն ենք արել, և հետո ապաշխարենք, դարձի գանք, փոխենք մեր ուղությունը։ Հաջորդը ասում է, աղոթի, իմ անունով ժողովուրդը աղոթի։ Մենք այսօր, որ նայում ենք, իշխան է դադարել աղոթքները մեր մեջ, պատերազմի օրերին եկեղեցիները լեփ լեցուն էր։ Երբ որ իրոք նեղության մեջ ենք, ես վերջերս էլ Արցախում տեսան, շատ-շատ երեխաներ, ամբողջ ժողովուրդը համարյա պատարակի էր գնացել։ Լավ է, որ այս նեղությունները գալիս են, մենք հասկանում ենք, վազում ենք Աստծո առաջ, սա լավ է, բայց պետք է պահենք այս բանը, պետք է Աստծուն մենակ նեղությունների ժամանակ չքանչենք, չհիշենք։ Ասում է, իմ անունով ժողովուրդը աղոթի, ուրեմն մենք չենք աղոթում, սիրելիներ, որ Տերը ասում է, եթե աղոթեք։ Այսօր աղոթքը դարել է շուտ ասելու։ Մարդկա Facebook-ում մեկ էջ բան է կարդում, ինչ որ աղոթքա գրած։ Կարդում է և մտածում է, այսօր օրս պլանս գերակատարեցի, աղոթքս արեցի։ Սա չի, սիրելիներ, այս աղոթքի մասին չի խոսքը։ Տերը ասում է, ինչ, մտեք ձեր ներքին սենյակը, ծածկեք դուռը և խնդրեք Տիրոջը։ Ամեն մեկիս համար, որպես քրիստոնյաներ, այս անձնական փոխհարաբերությունը շատ կարևոր է Աստծո հետ։ Երեկ մի տեղ էի գնացել, երբ որ խոսում էինք, պարզվեց, որ մենք այս պարզ աղոթքները դադարել ենք, չենք անում։ Տեսեք, այստեղ գալը, մենք ինչի ենք գալիս այստեղ, որ մենք աղոթենք, սիրելիներ, Տիրոջ առաջ։ Մենք գնում ենք պատարագի, գալիս ենք աղոթքի, և մենք պետք է սովորենք այս Տիրոջ ներկայության մեջ աղոթքներ բարձրացնել։ Շատ անգամ մենք ֆիզիկապես այստեղ ենք, բայց մեր միտքը չի աղոթում, մեր միտքը գնաց է սավառնում, չգիտեմ որտեղ, սա լավ չի։ Մենք փոքր խմբերով արդեն ինչքան ժամանակ աղոթքներ ենք անում, և այս աղոթքներն էլ, գիտես, երբեմն մենք ամենօրյա, երբ որ աղոթքների ենք վարժվում,
մեր մեջ որպես քրիստոնյաներ կարծես թե իներցիայով մի հատ շարժում ա սկսում։ Մտածում ենք, թե պլան ենք գերակատարում, այսօր էլ աղոթենք։ Աստված ուզում ա, որ սրտանց մենք աղոթենք։ Ամեն անգամ, կարծես թե առաջի անգամ լինի, այսպես պետք ա լինի մեր աղոթքները։ Սա ա, Աստված ընդունում ա սա, որ մեր սրտի դիրքը անկեղծ ա իր առաջ, իրը լիներ։ Աստված չի նայում մեր բառերի շատությանը, Աստված նայում ա մեր սրտի դիրքին։ Ուրեմն տիրոջ խոսքը ասում է, որ իմ անունը կրող ժողովուրդը, ասում է, եթե զղջա, եթե աղոթի, հաջորդը ասում է, իր չար ճանապարներից հետ կանգնի։ Ինչ է այս չար ճանապարներից հետ կանգնելը։ Պատերազմի օրերին երկու տարբեր տեղեր, 8-9 տարեկան երեխաներ, այդպես երազ են տեսել, տեսիտք են տեսել, ես ուղղակի իրանց բառերից եմ ուզում ասեմ, մի երեխուն ասել է, ձեր սև սրտի պատճառով այս չարիքը, չարը ներխուժել ձեր երկիր։ Պատերազմից 5 օր հետո մինչև պատերազմի ավարտը, այս երեխեքին այս պատգամներն էր տրվել։ Մյուսին էլ ասել է, զղջակ, մեղ չգործեք, և ասում է, պատերազմից հետո ասում է նաև, Հիսուսին չմոռանաք նորից։ Այսօր մեր համար, երբ որ Տերը մեզ կոչ ա անում, ասում է, չար ճամփաներից հետ դառեք, ինչի մասին ա։ Մենք տարիներ պետք ա խոստովանենք, որ իրոք մենք մեղքը սիրել ենք, օրինակ անօրենությունը, կներեք քաղաքական բաներ չեն խոսում, բայց ցանկացած ընտրության մեջ ինչքան ենք տեսնում ընտրակեղծիքներ, կամ ինչքան ենք տեսնում անօրենություններ, որ մարդը իր իրավունքը փողով պետք ա առներ, մարդը անպաշտպան մարդ ա, ուրեմն խորավ, անհետացավ գնաց, տեր ու տիրական չուներ, անօրենությունը լավ բան չի, անօրենությունը եկավ մեզ կործանեց, և ամեն բնակավարն էր քայքայվել, սիրելին էր, որովհետև ամեն պաշտոնյա իր պաշտոնը չարաշահում էր, ամեն հասարակ քաղաքացի իրան դնում էր նախարարի տեղ, ամեն մի երեխա չգիտեմ գողական էր գնում, չգիտեմ ինչ ձև էր մտածում, ու մենք այս վիճակի մեջ հայտնվեցին, և չարիքը նաև, որ շատ-շատ նաև եկեղեցիներ ներքաշվել ու թաթախվել էին շատ ծանր գործերի մեջ, ինչի համար։ Եվ հետո եկավ այս փորձանքը մեր գլխին, ու մենք այսօր եթե չզղջանք, եթե մենք որպես Աստծո հավաքներ անկեղծ չզղջանք և անկեղծ սրտանց այսենց իրար կողք գալով մենք աղոթ չբարձրացնենք առ Աստված, մեր երկիրը և մենք բժշկություն չենք գտնի։ Ոնց կարա մարդը Աստծուն խաբի, չի կարա սիրելիներ։ Մենք մտածում ենք ծածուկ տեղը մեղքեր ենք արել, կաշարք ենք տվել, կաշարք ենք վերցրել և այլն, ու մտածում ենք, որ ով տեսավ, որ ոչ մի բանը չի լինի, չկա սենց բան, հատուցում եկավ։ Տեսեք այսօր ամբողջ աշխարհում եղանակները փոխվել են, որտեղ պետք ա ձյուն չկա, ձյուն ա գալիս, որտեղ պետք ա անձրև չլինի, անձրև ա գալիս, չգիտեմ, տարօրինակ երևույթներ։ Սա ինչ ա, մարդկային մեղքի պատճառով աշխարհն էլ ա ծանրացել, աշխարհն էլ ա տառապում։ Չէ՞ որ այս աշխարհը Աստված ստեղծեց, մարդուն տվեց, որ մարդը վայելի, պաշտպանի, խնամի, բայց մենք այսօր քայքայում ենք։ Եվ շատ-շատ մեղք էր, դուք ինձանից շատ լավ գիտեք, և Աստծո խոսքը ասում է, հետ դարձեք ձեր չար ճանապարներից։ Ամեն մեկս այսօր շատ չար ճամփեքի վրա ենք կանգնում, սիրելիներ։ Անցած անգամ քույրերից մեկը մոտեցել, ասում է, աղոթք արեք, մայրիկս պետք ա գնա արտասահման, լավ լինի, երբ որ խոսում էի հետը, պարզվեց, որ ոչ թե ճիշտ ճամփայով ա իրա մայրիկը գնում, այլ չար ճանապարհով ա մայրիկը գնում, ասում եմ, քույր ջան, դու հասկանում ես ինչ ես եկե խնդրում, ինչ ա անշանքում աղոթք արեք, չար գործը հաջողվի, սխալ ճանապարհի համար ոնց կարելի աղոթք անել։ Երբ որ անաստված էի, գնում էի գողության, ասում է, Աստված ջան, նրանց առաջ չբռնվել, այսա ճիշտ աղոթքը, արդեն Աստծո կամքից հեռու գործ եմ բռնել, մի հատ էլ Աստծո անունն եմ կանչում, որ գործերս հաջողվի, չբռնվեմ, չի կարա այսպես լինի։ Կամ շատերս մտածում ենք, լավ այդ պահին այդ մեղքը արեցինք, մարդ չտեսավ, հետո մեղա Աստծո ասեմ կանցնի, չկա այսպիսի բան։ Սա է, որ Տերը ասում է, ձեր սև սրտերի պատճառով այս չարը եկավ ձեր երկիր։ Սև սիրտի ինչ ա, մեղքով լցված սիրտը նա մեր։ Սիրում ենք մեղք գործելը, սիրում ենք չար ճամփեն, սիրում ենք տրտնջալ, սիրում ենք դժգոհել, լավ, մինչև ուր, մինչև երբ։ Ու այս զգուշացումները անաստվածների համար չի,
Երբ որ այս խոսքերը կարդում ես, ի մեզ ասում Տերը, ասում է իմ անունով ժողովուրդը զղջա, աղոթի, ասում է իմ երեսը փնտրի, հետ գնա, հետ դառնա չար ճանապարներից, մեզ ասում Տերը, անհավատներին չի ասում, իր անունը կրող ժողովրդին ասում, որովհետև այդ մեղքերը մեր մեջ են գործվում, սիրելիներ, մենք ոչ մեկի չխաբենք, ամեն մեկս մեր բաժին մեղքն ենք գործում, ամեն մեկս մեր ծածուկ մեղքերն ենք գործում, ամեն մեկս գիտակից մեղքեր ունենք, թողնենք այս բաները, զղջանք Տիրոջ առաջ, խոստովանենք մեր մեղքերը, Աստծո խոսքը ասում է հավատարիմ ու արդարե նա, մեր մեղքերին թողություն տալու և մեզ ամեն անիրավությունից ազատելու, մաքրելու, մենակ թե խոստովանենք անկեղծ։ Սա մեր համար էական հարց է, ինչ է ասում Տերը, հաջորդը ասում է, իմ երեսը փնտրեք, այսօր մենք շատ դժվարությամբ ենք Աստծո ներկայությունը փնտրում, գտնում, բայց Տերը ասում է, ով որ փնտրի, կգտնի, դժվարությամբ գնում ենք աղոթելու, դժվարությամբ ուզում ենք Աստծո խոս կարդան, դժվարությամբ պատարակների ենք գնում, դժվարությամբ աղոթքի ենք գալիս, Տերը ասում է, իմ երեսը փնտրեք, և այս փնտրեքը մենք պետք է անենք, ժամանակները ավելի են չարանալու, մենք հեշտությամբ չհանձնվենք, դուրս չգանք Տիրոջ ներկայությունից, փափագենք փնտրենք Տիրոջ երեսը, սիրելիներ, որ Տերը մեր կյանքի մեջ հայտնվի, որ Տերը օրհնի, ասում է, այս ամեն բաները, երբ որ դուք անեք, ասում է, ես էլ երկնքից կլսեմ ձեր աղոթքը, կներեմ ձեզ, ասում է, և կբուժեմ նրանց երկիրը, ուրեմն Աստված, երբ որ այս խոստումները տալիս է, այդ պատվերը տալիս է մեզ, որ մենք այդ իր այդ խոստումները պահենք, սիրելիներ, մեր բաժինը մենք անենք, Աստված իր կողմը կանի, բայց մենք մեր կողմը անենք, սա շատ էական հարց է մեր համար, ուրեմ մենք Աստծո խոսքը այսուհետ կիսած չասենք, որ Աստված ասել է, կբուժի մեր երկիրը, կորտնի մեր երկիրը, բայց ո՞նց, կորտնի, այո, կբուժի, կլսի, եթե մենք խոնարհվենք, եթե մենք զղջանք, եթե մենք անկեղծ աղոթենք, եթե մենք Տիրոջ երեսը փնտրենք, ոչ թե չար իրավիճակները, չար բաները, այսօր շատերիս համար համացանցը դառել է բան, փոխանակ մենք Տիրոջ երեսը փնտրենք, առավոտ արթնանում ենք, ինձանից սկսած, առաջինը վերցնում ենք հեռախոսը, հեռախոսը երեսն ենք նայում, փոխանակ Աստծո խոսքը վերցնենք կարդանք, փոխանակ Տիրոջ ներկայության մեջ գնանք, ուրեմն Տերը մեզ կբժշկի, եթե մենք իր ասած այս պատվերները, այս խոստումները պահենք մեր կյանքի մեջ, սիրելիներ, սա կարևոր է մեր համար, այսօր էլի մեր երկրի համար մեծ չարիք կա կախված, որովհետև պատերազմ եղավ, մենք միաբան գնացինք աղոթքների, բայց այսօր նայում ենք էլի ամեն մեկը թողել է իր կյանքով ապրում, այս մյուս երեխային հետաքրքիր պատգամ էր տվել, ասել էր պատերազմից հետո Հիսուսին չմոռանաք, այսօր նայում ենք մեր շատ քրիստոնյաներ ինչ են անել, սառել են, պաղել են, իրանց էլ հետաքրքիր չէ Աստծո ներկայությունը, հետաքրքիր չի Տիրոջ երեսը փնտրելը, ինչի աշխարի մեջ, ինչի ենք դեգերում, ինչ ենք ուզում ես աշխարից, աշխարի մեջ լավ բան լինել, Տերը կասեր մնացեք աշխարի մեջ, բայց մենք ընկել աշխարի մեջ դեգերում ենք, մոռանում ենք, որ պարզ բան կա, այս Տիրոջս պիտի հետևեմ, աշխարը պատերազմ կլինի թե խաղաղություն, ես Հիսուսին պիտի չթողնեմ, ես Տիրոջս ներկայությանը փափագելը պիտի չթողնեմ, Դավիթ ասում էր, ուրախանում է, երբ ինձ ասում են Տիրոջ տունը գնամ, հլի ինձ ձև են ուրախացը, մենք այսօր երբեմն դժկամությամբ, չուզենալով կամ հազար պատճառ ենք վերում չգնալու համար, ոչ թե հազար պատճառ գալու համար, Տերը թող իրոք անկեղծ մեզ ողորմի, սիրելիներ, թող մեր բոլորիս մեղքերը ների, տարին նոր ենք սկսել, եկեք անկեղծ սրտով իրոք մենք զղջացող քրիստոնյաներ լինենք, իրոք մեր կյանքին ուշադրություն դարձնենք, սիրելիներ, մենք երբեմն ընկել ենք այս սկյուռիկի նման նույն տեղը վազում ենք, անընդհատ, ոնց որ աչ չունենանք, զարմանալի է, շատ տարիքով քուր եղբայրներ կան, երբեմն հետները խոսում ես, տեսնում ես մարդիկ չեն աճել, և նույնը հակառակը երիտասարդներ կան, տեսնում ես սրբության կամ հոգևոր բաներ ճանաչելու ձգտումը չունեն, կամ մենակ լոգ գիտելիք է սա, գիտելիք, ոչ մի բան գործնական կյանքներից մեջ չի թաթախվում, որը սխալ է, ուրեմն մի բան ենք չի, սիրելիներ, չի կարա մեկը ճշմարտապես Աստծուն հանդիպի
եւ ինքը հանգիստ նստի իր տեղը։ Չի կարա մեկը Տիրոջ ներկայության մեջ վայելի Տիրոջ ներկայություն ու չուզենա Տիրոջ լույսը տարածել, մարդկանց վկայել, պատմել այդ Քրիստոսի լույսի մասին։ Սրանք նշաններ են, որ մեր կյանքի մեջ ցույց են տալիս, մենք արդյոք Աստծո անունը ճշմարտապես են կրում մեր վրա, սիրելիներ։ Ուրեմն սրանք հարցեր են, եւ ուզում եմ, որ Տերը ամեն մեկի սրտի հետ խոսա այսօր, որ մենք իրոք անկեղծ նվիրում ունենանք, իրոք դառնանք Իսրայել, իրոք միաբան լինենք, իրոք Աստծո անունը կանչենք մեր վրա եւ կարողանանք Տիրոջը հաճելի կյանքով ապրել, սիրելիներ։ Այսօր մեր նպատակը, մեր Տերը Աստված մեզ դրել է այս եկեղեցու մեջ, որ մենք օր ու գիշեր աղոթողներ լինենք։ Եթե մենք չունենք այդպես աղոթքի խմբեր, չունենք աղոթքի ինգեր, աղոթքը արեք թող Տերը ցույց տա ում հետ կարա աղոթեք, աղոթեք այդ մարդու հետ, աղոթի ընտանիքի անդամների հետ։ Շատ կարևոր է այսօր սա, շատ կարևոր է, որովհետև մենակ այս աղոթքներով մենք կարանք Տիրոջ ողորմության արժանանա։ Պետությունները գազանի նման պատրաստ են հոշոտելու մարդկային ամեն միտ, գաղափար, այսօր ինչ ասես, մարդկանց մեջ վախ առաջացնում, հիասթափություն, անհուսություն, բայց մենք որպես Աստծո զավակներ, մեր կյանքը Տիրոջը պետքա կապենք, եւ Տերը ինչ որ ասի, մեր համար դա պետքա գերագույնը լինի, սիրելիներ։ Եվ Տիրոջը հաճեցնելով պետքա մենք ձգտենք այս երկրավոր կյանքը ապրենք։ Թող Տերը օրհնի, զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։ Եվս մեկ անգամ կարդամ Տիրոջ խոսքը եւ ավարտեմ։ Ասում է, եթե իմ ժողովուրդը, որի վրա իմ անունն է դրված, զղջա, աղոթի եւ իմ երեսը փնտրի ու հետ դառնա իր չար ճանապարհներից, ես էլ երկնքից կլսեմ, կներեմ նրանց եւ կբժշկեմ նրանց երկիրը, ամեն։